Հիշում եք, երբ որ Լևոն Քոչարյանի կողքից, իր կողքին եք նստում, վեր եք կենում, գալիս եք այս ամբիոնից խոսում եք, կապ չունի մեզնից ում, ստացած ամսական աշխատավարձից, ընտանիքի անդամներից։ Դա չգիտեմ, դա նույնն է, ոնց որ Snoop Dogg-ի կողքից վեր կենակ, գնաք ինչ-որ թմրանյութերի վաճառքի կամ թմրանյութերի շրջանառության դեմ խոսակ։ Կներեք համատության համար, դա ձեզ հետ կապ չունի, էլի, Snoop Dogg թմրանյութեր բան, դա չեմ ակնարկում։ Բայց դա այդքան անիրատեսական բան է, ձեր կողքի նստած մարդուց դատախազությունը պահանջում է եւ իր ընտանիքից $200 միլիոն ապօրինի գույք, $200 միլիոն դա գիտեք ինչքան է, պարոն Մանուկյան։ Պարոն Մանուկյան, եթե դուք 2000 տարի լինեք պատգամավոր, դուք $200 միլիոն աշխատավարձ չեք ստանա։ Այն թվերը, որոնց մասին, որ դուք աշխատավարձի, ամսական աշխատավարձի մասին, որ դուք խոսում եք, ձեր կողքի նստած պարոն Քոչարյանը կամ իր շրջապատը առնվազն, իսկ դա տենց իրենց համար իմ կարծիքով տենց ինչ-որ թեյավճարի գումար է եղել։ Իմ տպավորությունն է այդ ամսական աշխատավարձերը, որոնց մասին դուք խոսում եք, որոնք մարդիկ ամսական աշխատավարձ են ստացել, աշխատավարձ 1 ամիս 30 օր աշխատելու դիմաց։ Դա այդ մարդկանց թեյավճարն է եղել 1 երեկոյի իմ կարծիքով։ Ասում եմ, բանա, տենդերի է մասնակցել մի ընկերություն, որտեղ ամսական աշխատավարձով աշխատող է եղել ազգային ժողովի նախկին նախագահ Ալեն Սիմոնյանի եղբայրը։ Ժողովուրդ, նոր ասեցինք, Ռոբերտ Քոչարյանի խնամու ԱԱԲ-ն Հայաստանի Հանրապետության տենդերների շինարարական 50+% է շահում։ Լավ, էլ ուրիշ ընկերություն այս երկրում չի կարա մասնակցի։ Այսինքն ոչ մի ուրիշ ընկերություն չի կարա մասնակցի, պետք է 100% լինի այդ թիվը։ Ու իրան պատկանող չէ, ինչը կարևոր է, ընկերություն, որտեղ ինքը աշխատում է։ Այսինքն մարդիկ որտեղ աշխատեն։ Հիմա ունեք ինչ-որ մեկի ձեր բարեկամները, հարազատները որտեղ պետք է աշխատեն։ Որտեղ պետք է աշխատեն այդ մարդիկ։